Ֆռացեք հետ, ճիշտ անդե նստած չի, բայց շեֆի որդուն ասեք շեֆի տղա։ Մի ընդհատեք ինձ, խնդրում եմ։ Մի ընդհատեք ինձ, զսպեք ձեր էմոցիաները։ Ֆռացեք, ասեք շեֆի տղա։ Այդ որ 21 տարեկանում միլիոն փող ունեիր, ու որը որ ձեզնից, քեզնից ու քո հայրիկից, ընդհանուր առմամբ 200 միլիոն դոլարին համարժեք փող եւ գույք, որպես ապօրինի ձեռք բերված գույք, պետությունը պահանջում է։ Ինչի եք երկարացնում, գնացեք մուծվեք բյուջե։ Գիտեք ինչի չեք ասի, որովհետեւ դուք այդքան չկաք որ ասեք, որովհետեւ ինքը ձեր շեֆի տղեն է։ Դուք ձեր շեֆի տղու կրտսեր գործընկերների կրտսեր գործընկերն եք։ Ու ընդհանրապես աշխարհում տենց բան լսել եք, որ ապօրինի գույքի որսորդը, ինչպիսին իրենից ներկայացնում է Տիկին Գրիգորյանը, գա հակակոռուպցիոնի ղեկավարին ասի, ինչի՞ է անցած տարի այսքան միլիոն հետ բերվել բյուջե, ոչ այսքան։ Կգնաք ամբողջ խմբակցությունով, այսպես ծերից ծեր, կգնաք շեֆի մոտ, կասեք՝ շեֆ, այդ 200 միլիոնը հերիք ա երկարացնես, հույս չունենաս, ընտրությունները չեն կրելու, գնա մուծվի բյուջե։ Սպասում ենք, 200 միլիոնը հետ բերեք բյուջե։ Բացի դրանից, ի դեպ, Տիկին Գրիգորյան, զանգեք Վահե Գրիգորյանին, Գևորգյան էր թե Գրիգորյան, Հակոբյան, զանգեք Վահե Հակոբյանին, ասեք՝ շեֆ, դե դուք շեֆեր շատ ունեք, շեֆեր, որոնց գցել եք, ասեք՝ շեֆ, ինչ ես թռած, ինչի ես թռած, մի ընդհատեք ինձ, մի ընդհատեք ինձ, Տիկին Գրիգորյան, Տիկին Գրիգորյան, սովորեք տիրապետել ձեզ։ Տիկին Գրիգորյան, Ավելացրեք իմ ժամանակը, խնդրում եմ։ Տիկին Գրիգորյան, ի՞նչ ա կատարվում։ Պարոն Ռուբինյան, մի վայրկյան, մի վայրկյան, Տիկին Գրիգորյան, Խնդրում եմ, ավելացրեք։ Տիկին Գրիգորյան, Տիկին Գրիգորյան, Տիկին Գրիգորյան, դուք մի հատ մի վայրկյան լռեք, մի վայրկյան լռեք։ Այսինքն դուք որևիցե վիրավորանք չի հնչում, այսինքն ի՞նչն ա վիրավորանք, շեֆ ունենալը վիրավորանք Ձեր ա։ շեֆն ա, ես ինչ ա։ Բազմաթիվ մարդիկ շեֆեր եւ ղեկավարներ ունեն։ Ես ձեր ազատատենչությունը հասկանում եմ, բայց խնդրում եմ, դուք գալիս եք ստեղից ինչ ասես, ասում եք։ Ինչ է, հիմա նստեմ ձեր բանով զբաղվեմ, ասենք այդ ամեն ինչը։ Լսեք, լսեք, այնուամենայնիվ, ելույթ ա ունենում ազգային ժողովի փոխխոսնակը։ Դուք որ ելույթ էիք ունենում, որևիցե մեկը ձեզ ընդհատում էր, ես ժամանակ էի ավելացնում ու թույլ չէի տալի։ Հիմա էլ ձեզ թույլ չեմ տալի, մի խանգարեք։ Պարոն Ռուբինյան, շարունակեք, խնդրեմ։ Պարոն Սիրան, խնդրում եմ ավելացնել։ Ես կորոշեմ, շարունակեք։ Դե, խնդրում եմ որոշել։ Նաև հատկանշական է, որ Տիկին Գրիգորյանը վիրավորվում է կամ ժխտում է, որ Քոչարյանն իր շեֆն է, երևի գործ ունենք հերթական ուրացման հետ, փաստորեն Քոչարյանն էլ է պատրաստվում գցի, ենթադրաբար, որովհետև արդեն հասկացել է, որ Քոչարյանի ուժը չի անցնելու խորհրդարան, ինչպես ասում են, տրանսֆերային պատուհանը բաց է, բայց հետ գալով, կիսատ մնաց միտքը։ Հա, զանգեք Վահե Հակոբյանին, ասեք՝ շեֆ, ինչ ես թռած ման գալիս, դու հետախուզման տակ ես։ Արի հետ, արի, ու եթե չեմ սխալվում, իրանից էլ են ինչ-որ գումար պահանջում, արի մուծվի։ Կամ ֆռացեք ձեր շուրջը նայեք, ձեր խմբակցության կեսը ապօրինի գույքով է անցնում։ Ասեք՝ մուծվեք։ Կօգնեք պետությանը, կյանքում մի անգամ մի լավ բան արած կանեք, կլինեք պետության համար։ Այսքանը ձեր մասին։ Խնդրում եմ չհուզվել։ Հիմա անցնենք ընդհանուր ձեզ։ Պարոն Խաչատրյան ասում է 004 շրջաբերական կա, բայց բովանդակությունը չենք հաստատել։ Այսօրվա պես հիշում եմ, երբ որ 004 շրջաբերականը տխրահռչակ, դավաճանական հրապարակվեց, Արծվիկ Մինասյանը եւ Գեղամ Մանուկյանը եթերներում, տարբեր եթերներում, եթե պետք լինի, հետո կուղարկեմ ձեզ լինքերը։ Սկսում էին մեկնաբանել, սկսեցին մեկնաբանել այն մտքերը, որոնք կային այդ 004 շրջաբերականում եւ որտեղ ըստ հրապարակվածի գրված էր, որ Դաշնակցությունը ուզում է մատաղ անել մեր անկախությունը։ Իրանք գիտեք ինչ էին մեկնաբանում, ասում էին, այդ որ գրած է, այդ չի նշանակում, այլ բան է նշանակում։ Դա ոչ այլ ինչ է, քան հաստատել այդ բովանդակությունը։ Հաջորդը, սիրելի գործընկերներ, քանի որ քննարկում ենք կոռուպցիայի դեմ պայքարը, իրականում ամենամեծ խնդիրը գիտեք որն է, որ մենք այդ հարցը քննարկում ենք ազգային ժողովում, որտեղ ենթադրաբար պետք է ներկաները քննարկեն կոռուպցիայի դեմ պայքարը։ Բայց մենք ունենք խմբակցություն, որը քննարկում է իրենց դեմ պայքարը։ Հասկանում եք, եկել ասում են, ինչի եք պայքարում կոռուպցիայի դեմ, այն կոռուպցիայի, որը դուք ասում եք կոռուպցիա, դա կոռուպցիա չի, որովհետև դա մենք ենք արել։ Դուք կոռուպցիայի պաշտպաններ եք, հասկանում եք, դուք ի ի բնե կոռուպցիայի պաշտպաններ եք, որովհետեւ դուք եկել եք մարդա մեկի 200 միլիոն դոլարը պաշտպանելու համար, դուք այլ ֆունկցիա չունեք։ Մարդա մեկի 200 միլիոնը ուղղակի իրա տղու էլ, չգիտեմ, դրա մասնաբաժինը ինչքանն է։ Էդ եք դուք։ Ու մի կարևոր բան էլ, խնդրում եմ տիկին Ջուլհակյան, մի խանգարեք էլի ինձ։ Հա, գնա, ես պարոն Մինասյանի հետ բան հայացքներով զրուցում եմ, մի խանգարեք ինձ։ Թվում էր, թե այսքան տարիներից հետո, հեղափոխությունից հետո, երբ որ ժողովուրդը եկավ ձեզ բոլորից ասեց գնացեք ստեղից, էլի, մեղմ ասած, ասեց գնացեք ստեղից։ Դուք պետքա գոնե մի քիչ փոխված լինեիք։ Չեմ ասում, ապաշխարած լինեք, ակնհայտորեն չեք ապաշխարել։ Եկե 5 տարի է կոռուպցիա եք պաշտպանում։ Բայց մի փոքր պետքա փոխված լինեիք, գոնե լավ, գոնե ձեր, չգիտեմ, ինչ հաշվարկելու ունակությունը պիտի մեծացած լիներ։ Բայց ինչ եղավ առաջին անգամ, երբ որ դուք իշխանություն վերցրեցիք 2018 թվականից հետո։ Նկատի ունեմ Գյումրիում։ Անցած տարի դուք բոլորով իրար հետ, ձեր խմբակցությունների խմբակցությունը, մի քանի հատ ԿԳԲ-ի ագենտ եւ այլն, կոմունիստները, բան, իրար հետ բոլորով մի հատ անսուրբ դաշինք կնքեցիք եւ իշխանություն վերցրեցիք Գյումրիով։ Ինչ եղավ դրանից կես տարի հետո։ Ձեր ծնունդը ձերբակալվեց կոռուպցիայի մեղադրանքով, կաշառակերության մեղադրանքով։ Համապատասխան մարմինը հրապարակեց ձայնագրություն եւ ըստ այդ հրապարակված ձայնագրության ձեր ծնունդը Գյումրիի փող էր ուզում ինչ-որ բան օրինականացնելու համար։ Ու դուք այդքանից հետո բան ունեք, համարձակություն ունեք, գաք ստեղ կանգնել, ասել, որ ինքը բան է, քաղբանտարկյալ է, հա? Այդ ու հետո էլ թողեք, չէ, բոլշևիկներն են պայքարել մեր դեմ։ Դուք բոլշևիկների բանն եք, կոալիցիոն կրտսեր գործընկերն եք։ ԿԳԲ-ի ագենտների կրտսեր գործընկերներն եք դուք, պարոն լեյտենանտի կրտսեր գործընկերն եք դուք։ Կրտսեր գործընկերոջ, կրտսեր գործընկերոջ, կրտսեր գործընկերն եք դուք։ Բայց սա նույնիսկ սա ամենավատ բանը չի ձեր մասին։ Ամենավատ բանը ձեր մասին գիտեք ո՞րն է։ Որ դուք նաև պատերազմի կուսակցությունն եք։ Որովհետև այսքան տարի, ես ասում եմ ամենայն պատասխանատվությամբ, 2020 թվականից հետո ինչ հայտարարել եք, դրանցից մեկը մենք լսեինք ձեր ասածով անեինք, մեր երկիրը հիմա չէր լինի տարածքային իր ամբողջականության սահմաններում ու մի 5 անգամ մենք պատերազմի մեջ եղած կլինեինք։ Եթե մի անգամ ձեզ լսած լինեինք։ Ու հիմա դուք շարունակում եք նույն գիծը։ Ես ուզում եմ մեր ժողովուրդը հստակ իմանա, որ եթե Հայաստանը ընդունի մի քաղաքականություն, որը ասում են այս մարդիկ, Քոչարյանի կուսակցությունը եւ խմբակցությունը, չգիտեմ, սերժականները իրանց Թաթոյաններով, ռուսաստանցի օլիգարխը, բելառուսամետ օլիգարխը, եթե Հայաստանը գնա իրանց ուղով, ի՞նչ ա լինելու։ Իրանք հայտարարելու են, որ հակամարտությունը ավարտված չի, իրանք այսօր հայտարարում են, որ հակամարտությունը ավարտված չի։ Իրանք հայտարարելու են, որ իրանք չեն ճանաչում Հայաստանի սահմանները Ալմաթայի հռչակագրի համապատասխան։ Իրանք ասելու են, որ պետքա շարունակել Ղարաբաղյան շարժումը եւ լավագույն դեպքում չի լինելու խաղաղություն, վատագույն դեպքում լինելու է պատերազմ։ Սա է լինելու։ Եւ հետեւաբար հունիսի 7-ի ընտրությունները լինելու են հետեւյալի մասին։ Մարդիկ պետք է ընտրեն կամ պատերազմի եւ կոռուպցիայի կուսակցությանը, կամ չընտրեն նրանց։ Տեսեք, համեստ եմ գտնվում եւ չեմ ասում, որ ընտրեն արդարության եւ խաղաղության կուսակցությանը, բայց չնայած մյուս կողմից էլ ինչի եմ համեստ գտնվում, կամ էլ ընտրեն արդարության եւ խաղաղության կուսակցությանը։ Եվ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հունիսի 7-ին պետք է ստանա սահմանադրական մեծամասնություն, որպեսզի Ռոբերտ Քոչարյանը իր այդ 200 միլիոնը, երբ որ դատարանում ապացուցվի, որ ապօրինի ձեռք բերված է, վերադարձնի բյուջե, որպեսզի Վահե Հակոբյանին բռնենք եւ բերենք Հայաստան, այդ փախածին։ Եվ որպեսզի Տիկին Գրիգորյանը իր նոր ընդդիմադիր կուսակցության շարքերում հնարավորություն ունենա այստեղ նորից լացակումած ելույթներ ունենալ կամ չունենա, այդ արդեն թող ժողովուրդը որոշի, դա արդեն ճաշակի հարց է։ Շնորհակալություն։